Անչափահասներին արգելված արտադրանքների վաճառքի ծառայությունների մատուցման դեպքերի կանխարգելման վերաբերյալ։ Իրականացված ուսումնասիրությունները փաստում են, որ անչափահասներին ծխախոտ, այդ թվում նարգիլեի համար, ալկոհոլային խմիչքներ և այլ արտադրանքներ վաճառելու 18 տարին չլրացած անձանց համար արգելված գիշերային ակումբներ, եզվարճանքի այլ վայրեր մուտք գործելու դեպքերի կանխարգելումը անբավարար է, իսկ որոշ դեպքերում չկանոնակարգված։ Ներկայումս գործող վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսդրությամբ նախատեսված պատասխանատվության միջոցները ևս բավարար չեն։ Ավելին, նման դեպքերը ուսումնասիրելու հստակ լիազոր պետական մարմին նախատեսված չէ, փոխարենը նախատեսված են մի քանի մարմիններ և հստակեցված չեն գործառույթները։ Ելնելով վերոնշալից, հանձնարարում եմ արդարադատության, տնտեսական զարգացման և ներդրումների, առողջապահության, տարածքային կառավարման և զարգացման նախարարներին, քաղաքաշինության պետական կոմիտեի նախագահին և ոստիկանության պետին և առաջարկում եմ Երևանի քաղաքապետին 2 ամսյա ժամկետում համատեղ մշակել անչափահասներին ծխախոտային արտադրատեսակներ, ալկոհոլային խմիչքներ և այլ արտադրանքների վաճառելու, ինչպես նաև 18 տարին չլրացած անձանց համար արգելված զվարճանքի վայրեր մուտք գործելու դեպքերի համար պատասխանատվության միջոցների խստացման, կանոնակարգման, ինչպես նաև լիազոր մարմնի գործառույթների հստակեցման ուղղված առաջարկություններ և ներկայացնել կառավարության աշխատակազմը։ Այս հանձնարարականի մեջ քաղաքացիական պետական կոմիտեի նախագահն ինչն էր պետք։ Գործառույթ ունեք ստեղ, կհստակեցնեք հանձնարարականը, շատ պարզա, հստակա, 14-15 տարեկան երեխաները ցերեկորով կաֆեներում և այլն։